մենք այս ընթացքում շատ-շատ ինչ-որ հավաստիացումներ ենք լսում, ցավոք սրտի որևէ մեկը մինչ օրս չեն կարող ասել, որ իրականություն է դառնում։ Պարոն նախարար, առաջիկա հնարավոր է հանդիպում Ստեփանակերտի և Բաքվի միջև, կա քննարկում։ Մենք բազմից այս հարցին անդրադարձել ենք, Արցախյան կողմը ամենաշահագրգիր կողմն է, որտեղ խաղաղ ճանապարհով, բանակցությունների միջոցով մենք փորձենք անգամ ամենածանր հարցերի լուծում, փոխընդունելի լուծումներ գտնել, բայց ինչպես տեսնում ենք, ադրբեջանական կողմն է խուսափում սրանից, դուք տեղյակ եք, որ պարբերաբար ռուսական խաղապանների միջոցով մենք առաջարկներ ենք փոխանցում հանդիպումների մասին, բայց ադրբեջանական կողմը ուղղակի չի պատասխանում։ Պարոն նախարար, ներողություն, պետնախարարի մակարդակով Արցախի պետնախարարը դիմեց Հայաստանի իշխանություններին, հայցելով Հայաստանի իշխանությունների օգնությունը բոլոր ասպեկտներով, որևէ արդյունք տվեց այդ հայտարարություն։ Դուք տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետության մեր գործընկերների հետ այդ համագործակցության շնորհիվ ինչ որ հնարավոր է իրականացում են։ Հա, եթե ուզում եք, որ ուշանամ, կարող եմ մնալ, բայց որոշամ լավ չլնելու։ Շնորհակալություն ձեզ, կապի մեջ կլինեմ։ Ես պատասխանեցի, որ այդ համագործակցության շնորհիվ բազմաթիվ հարցեր իրենց լուծումն են գտնում։ Դուք տեղյակ եք, որ նույնպես Հայաստանի մեր գործընկերները արձագանքելով Արցախի նախագահի ուղերձում նշված այդ կոչին, դիմել եմ ՄԱԿ-ի անվտանգության որպեսի նիստ հրավիրվի, և մի շարք հարցեր կա, որը ճիշտ չլինի, որ ես այ հիմա սաղ բաց եմ։ Շնորհակալություն բոլորիդ, կապի մեջ։